Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Արցախի Հանրապետության ոստիկանության մի շարք ստորաբաժանումներում ամփոփվել են 2019 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները։ Արցախի Հանրապետության ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի վարչության արդյունքների ամփոփմանը ներկայ է նաև ոստիկանության պետ գեներալ-լեյտենանտ Լևոն Մնացականյանը։ Արցախի Հանրապետության ոստիկանությունում կայացած կոլեգիայի նիստից հետո ոստիկանության 2019 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները ամփոփվել են նաև ոստիկանության մի շարք ստորաբաժանումներում։ Ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի վարչության արդյունքների ամփոփմանը ներկա էր նաև ոստիկանության պետ գեներալ-լեյտենանտ Լևոն Մնացականյանը։ Արդյունքների ամփոփմանը հիմնական զեկույցով հանդես է եկել ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի վարչության պետ, ոստիկանության գնդապետ Մհեր Պողոսյանը։ Քննարկվող ժամանակահատվածում Ստեփանակերտ քաղաքում բոլոր ծառայությունների գծերով գրանցվել է հանցագործության 257 դեպք, նախորդ տարվանի ժամանակահատվածի 223-ի համեմատ։ Աճը կազմել է 34 դեպք կամ 15.2%, որի տեսակարար կշիռը Հանրապետության բոլոր գծերով գրանցված հանցագործությունների թվում կազմում է 27%։ Նախկին տարիներին կատարված հաշվետու ժամանակահատվածում գրանցված հանցագործությունների թիվը աճել է 17-ը, այդ թվում 14-ով աճել է քրեական անհետախության գծով գրանցված հանցագործությունները։ Մհեր Պողոսյանը նշեց, որ հասարակական անվտանգության, հասարակական կարգի և բնակչության առողջության դեմ ուղղված հանցագործությունների մասնաբաժնում արձանագրվել է հանցագործության 44 դեպք, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 75-ի համեմատ։ 2019 թվականի ընթացքում գրանցվել է 14 անչափահասների կողմից կատարված հանցագործության 15 դեպք։ Անչափահասների դաստիարակության ուղղությամբ պրոֆիլակտիվ կանխարգելիչ աշխատանքներում Արցախի Հանրապետության ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի վարչության ղեկավարությունը ակնկալում է հանրակրթական դպրոցների, ուսումնական հաստատությունների, շահագրգիռ հասարակական կազմակերպությունների հետ ակտիվ համագործակցված աշխատանքներ։ Ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի վարչության պետը իր զեկույցում շեշտեց, որ իր գործառույթները 2019 թվականին պատվով է կատարել նաև Արցախի Հանրապետության ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի վարչության բարեկապահակետային ծառայության գումարտակը։ Վերջինիս կողմից հասարակական անվտանգության ապահովման, հասարակական կարգի պահպանման, հանցագործությունների նախականխման, կանխման և բացահայտման ուղղությամբ մի շարք աշխատանքներ են իրականացվել։ Հիմնական զեկույցից հետո ելույթներով հանդես են եկել նաև Ստեփանակերտ քաղաքի վարչության մի շարք ստորաբաժանումների պետերը։ Ոստիկանության պետ գեներալ-լեյտենանտ Լևոն Մնացականյանի կողմից տրված հանձնարարականներից հետո ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի վարչության պետ, ոստիկանության գնդապետ Մհեր Պողոսյանը հավելեց, որ ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի վարչության ղեկավարության կողմից կձեռնարկվեն բոլոր անհրաժեշտ միջոցառումները հանցավորության դեմ պայքարն առավել արդյունավետ կազմակերպելու, կայուն հասարակական կարգ ու կանոն պահպանելու, անձնակազմի շրջանում կատարողական և ծառայողական կարգապահությունը ամրապնդելու ուղղությամբ։ Արդյունքների ամփոփման նիստ է կայացել նաև Արցախի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանությունում։ 2019 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքների ամփոփմանը ներկա էր Արցախի Հանրապետության ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գեներալ-մայոր Գագիկ Ղահրամանյանը։ Հիմնական զեկույցով հանդես է եկել ճանապարհային ոստիկանության պետ, ոստիկանության փոխգնդապետ Արայի Գասպարյանը, որից հետո ելույթներով հանդես են եկել ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության սպայական գումարտակի Վաշտի հրամանատարները։ 2019 թվականին Հանրապետության տարածքում գրանցվել է 98 ճանապարհատրանսպորտային պատահար, որոնց հետևանքով մահացել է 29 և վիրավորվել 113 քաղաքացի։ Ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը նախորդ տարվա համեմատ աճել է 8-ով։ Ճանապարհատրանսպորտային պատահարների աճը գրանցվել Ասկերանի, Մարտակերտի, Շուշիի, Քաշաթաղի և Մարտունու շրջաններում, նվազել է Ստեփանակերտում, Հադրութի և Շահումյանի շրջաններում։ Ճանապարհատրանսպորտային պատահարների առաջացման պատճառների վերլուծությունը ցույց է տալիս, որ գրանցված պատահարներից 10-ը տեղի է ունեցել անսթափ վիճակում տրանսպորտային միջոց վարելու պատճառով, 21-ը արագության գերազանցման և ոչ ճիշտ արագություն ընտրելու, 38-ը վարորդների անուշադրության և ճանապարհային երթևեկության կանոնների այլ խախտումների պատճառով, 5 դեպք ղեկին քնելու, իսկ մնացածը այլ խախտումների հետևանքով։ Ճանապարհային երթևեկության կազմակերպման արդյունավետության բարձրացման նպատակով պարբերաբար հետազոտման են ենթարկվում միջպետական և հանրապետական նշանակություն ունեցող ավտոճանապարհները, ինչպես նաև մայրաքաղաքի կենտրոնական բոլոր փողոցները համապատասխան ճանապարհային նշանների տեղադրման և փոխարինման, ինչպես նաև քանդվածքների վերանորոգման ուղղությամբ։
Արցախի հանրապետության ոստիկանության պետի տեղակալ շտաբի պետ գեներալ մայոր Բորիս Ենգիբարյանի մասնակցությամբ հունվարի 30-ին ամփոփվել են ոստիկանության Ասկերանի շրջանային բաժնի 2019 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները։ Հիմնական զեկույցով հանդես է եկել ոստիկանության Ասկերանի շրջանային բաժնի պետ, ոստիկանության փոխգնդապետ Արթուր Բաղունցը։ Նա իր զեկույցում նշեց, որ Ասկերանի շրջանային բաժինը 2019 թվականի ընթացքում համագործակցելով իրավապահ մյուս մարմինների հետ շարունակել է հանցավորության դեպ համակարգված աշխատանքները, ինչի արդյունքում շրջանում վերահսկվել է օպերատիվ իրավիճակը և պահպանվել կայուն հասարակական կարգ ու կանոն։ Քննարկող ժամանակահատվածում շրջանում բոլոր ծառայությունների գծով գրանցվել է հանցագործության 166 դեպք, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 113-ի համեմատ։ Այդ չկազմել է 53 դեպք կամ 46.9%, որի տեսակարգ կշիռը հանրապետությունում բոլոր գծերով գրանցված հանցագործությունների թվում կազմում է 17.4%, 2018 թվականին 15.3%։ Հանցավորության կառուցվածքում նախորդ տարվա համեմատ նվազել է մարդու, սեփականության, հասարակական անվտանգության, հասարակական կարգի և բնակչության առողջության դեմ ուղղված հանցագործությունների տեսակարար կշիռը։ Հիմնական զեկույցից և ելույթներից հետո շրջանային բաժնի գործունեությանն է անդրադարձել ոստիկանության պետի տեղակալ շտաբի պետ գեներալ մայոր Բորիս Ենգիբարյանը։ Նա նշեց, որ հանցավորության դեմ պայքարում պետք է շարունակել տքնաջան աշխատանքը, ինչպես նաև պետք է բարձրացնել անձնակազմի կատարողական և ծառայողական կարգապահության ուղղությամբ տարվող աշխատանքների մակարդակը։ Նա նշեց, որ հանցավորության դեմ պայքարում պետք է շարունակել տքնաջան աշխատանքը, ինչպես նաև պետք է բարձրացնել անձնակազմի կատարողական և ծառայողական կարգապահության ուղղությամբ տարվող աշխատանքների մակարդակը։ Արցախի հանրապետության ոստիկանությունը հատուկ կարևորություն է տալիս ոստիկանության ծառայողների ֆիզիկական, մարտական և ծառայողական պատրաստականությանը։ Անհրաժեշտ հմտությունների և ունակությունների ձեռբերման ծառայողական պարտականությունների լիարժեք կատարմանը միտված նմանատիպ դասընթացները։ Ոստիկանության առջև դրված խնդիրների կատարման ծառայողների կողմից ամենօրյա օպերատիվ ծառայողական պարտականությունների արդյունավետ իրականացման համար անհրաժեշտ մասնագիտական պատրաստվածություն ապահովելու, ինչպես նաև մասնագիտական գիտելիքներ, հմտություններ ձեռք բերելու և ամրապնդելու համար Արցախի Հանրապետության ոստիկանությունում անցկացվել են մարտական և ծառայողական դասընթացներ։ Ծառայողական պարապմունքների ընթացքում ուսումնասիրվում են ինչպես ընդհանուր, այնպես էլ մասնագիտական թեմաներ։ Հատուկ ուշադրություն է դարձվել նաև Արցախի Հանրապետության ոստիկանությունում առկա հատուկ տեխնիկական միջոցների, ինչպես նաև կապի միջոցների շահագործման կարգի, ոստիկանության ռադիոցանցերում կապի միջոցների օգտագործման կանոնակարգի ուսումնասիրմանը։ Այսպիսի դասընթացները հնարավորություն են տալիս Արցախի Հանրապետության ոստիկանության համար որակյալ կադրեր պատրաստել, որոնք համապատասխան կլինեն ժամանակակից իրավապաշտպան գործունեության պահանջներին, ինչպես նաև ապահովել ոստիկանության ծառայողների հմուտ և արդյունավետ գործողությունների ուսուցումը։ Այս ամենից զատ Արցախի Հանրապետության ոստիկանությունը կարևորություն է տալիս նաև իր ծառայողների ֆիզիկական բարձր պատրաստականության մեծացմանը։ Պատահական չէ, որ ամեն ամիս 2 օր Արցախի Հանրապետության ոստիկանությունում գլխավոր, ավագ, միջին և կրտսեր պաշտոններ զբաղեցնող ծառայողները մասնակցում են ֆիզիկական պատրաստականության պարապմունքների, ծառայողակիրառական և զանգվածային մարզական միջոցառումների։ Հարկ է նշել, որ նման պարապմունքները միտված են ծառայողների առողջական վիճակի ամրապնդմանը, աշխատանքային ակտիվության բարձրացմանը, ֆիզիկական և բարոյահոգեբանական որակների զարգացմանը, անհրաժեշտ հմտությունների ու ունակությունների ձեռքբերմանը, ծառայողական պարտականությունների լիարժեք կատարմանը։ Ֆիզիկական պատրաստականության հիմքում ընկած են տարաբնույթ վարժությունների և հնարքների կատարման տեսական գիտելիքները և գործնական ունակությունները, մարզումների ձևերն ու մեթոդական մոտեցումները։ Արդյունավետ ծառայություն իրականացնելու համար այսպիսի պարապմունքները անհրաժեշտություն են։ Իսկ այժմ համառոտ ներկայացնենք շաբաթվա օպերատիվ ամփոփագիրը։ Հունվարի 29-ից փետրվարի 5-ն ընկած ժամանակահատվածում մարմնական վնասվածքի առաջացմամբ հանրապետության տարածքում արձանագրվել է 3 ճանապարհատրանսպորտային պատահար, ինչի հետևանքով 3 քաղաքացի ստացել է մարմնական վնասվածքներ։
Հունվարի 31-ին ժամը 14-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքի բնակչուհին, վարելով իրեն պատկանող Nissan X-Trail մակնիշի ավտոմեքենան, Չլդրան-Կիչան ավտոճանապարհի 3-րդ կիլոմետրին դուրս է եկել ճանապարհի երթևեկելի մասից դեպի աջ և գլորվել ձորը։ Ինչ հետևանքով վերջինը ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Չլդրանի տեղամասային Բուժամբուլատորիա։ Ավտովթարի նախնական պատճառը հանդիսացել հանդիպակաց երթևեկության գոտի դուրս եկած ավտոմեքենան։ Ստուգմամբ զբաղվում է Արցախի Հանրապետության ոստիկանության Մարտակերտի շրջանային բաժինը։ Փետրվարի 2-ին ժամը 8:10-ի սահմաններում Ստեփանակերտ-Ասկերան ավտոճանապարհի 16-րդ կիլոմետրին Շուշի քաղաքի բնակիչը վարելով Opel Vectra մակնիշի ավտոմեքենան կորցրել է մեքենայի նկատմամբ լիարժեք կառավարումը, ճանապարհից դուրս է եկել դեպի ձախ և կողաշրջվել։ Ինչ հետևանքով վերջինը ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Ստեփանակերտի զինվորական հոսպիտալ։ Նախնական տվյալներով վթարի պատճառը հանդիսացել ճանապարհին առկա մերկասառույցը, իսկ Opel Vectra-ի վարորդը տրանսպորտային միջոցը վարում էր առանց վարորդական վկայականի։ Ստուգմամբ զբաղվում է Արցախի Հանրապետության ոստիկանության Ասկերանի շրջանային բաժինը։ Փետրվարի 4-ին ժամը 20:15-ի սահմաններում Մարտակերտի շրջանի բնակիչը վարելով իրեն պատկանող Mercedes-Benz ավտոմեքենան Մարտակերտ քաղաքի Ազատամարտիկների փողոցում վրաերթի է ենթարկել քաղաքացուն, ինչ հետևանքով վերջինը ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Մարտակերտի շրջբուժ միավորում։ Ավտովթարի նախնական պատճառը հանդիսացել վարորդի անուշադրությունը։ Հունվարի 29-ից փետրվարի 5 նկատ ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արձանագրվել է մարմնական վնասվածք հասցնելու 2, գողության 1, թունավորման 4, զենք-զինամթերքի հանձնման 2, գույքի դիտավորության ոչնչացման, հետախուզողի հայտնաբերման, պաշտոնեական լիազորությունների չարաշահման, ինքնասպանության փորձի, անհայտ կորացի հայտնաբերման 1-ական դեպքեր, ինչպես նաև նախկինում կատարված հանցագործության բացահայտման 2 դեպք։ Նույն ժամանակահատվածում ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթապահ մասերում արձանագրվել է 110 ահազանգ, որոնցից 103-ը Բուժ հաստատություններից ստացված կենցաղում ազգուշությամբ առաջացած վնասվածքների, 1-ական հրդեհի, ինքնասպանության և գողության, 4-ը միայն նյութական վնասի հետևանքով ճանապարհատրանսպորտային պատահարի վերաբերյալ։ Բոլոր ահազանգերով անմիջապես դեպքի վայրեր են մեկնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումների օպերատիվ խմբերը և օրենքով սահմանված կարգով ընթացքավորել դրանք։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար հունվարի 29-ից փետրվարի 5 նկատ ժամանակահատվածում վարչական պատասխանատվության են ենթարկվել տրանսպորտային միջոցների 803 վարորդ, որոնցից 460-ը սահմանված արագությունը գերազանցելու, 28-ն առանց վարորդական իրավունքի, 33-ն անսթափ վիճակում, իսկ մնացածը այլ կարգի խախտումներ կատարելու համար։ Ճանապարհային երթևեկության կանոնների վերաբերյալ պատրաստած մեր տեսանյութում կանդրադառնանք երթևեկությունը ուղիղ թեմային։ Երթևեկությունը ուղիղ։ Նեղ փողոցներով Խաչմերուկում ամեն ինչ շատ պարզ և հասարակ է։ Եթե Խաչմերուկում փողոցներից մեկը լայն է և ամեն մի ուղությամբ ունի 2 գոտի, ուղիղ կարող է երթևեկել և աջ և ձախ գոտիներից։ Սակայն հարց է առաջանում, որ գոտիով ավելի ճիշտ կլինի երթևեկել ուղիղ։ Նախ և առաջ դիտարկենք աջ գոտիով երթևեկությունը։ Լուսացույցի երթևեկությունը թույլատրող կանաչ լույսի միանալուց հետո մենք սկսում ենք երթևեկությունը և հայտնվում ենք հետևյալ իրավիճակում։ Ճանապարհի աջ մասում հաճախակի կանգնած են լինում ավտոմեքենաներ, այդ իսկ պատճառով կանաչ ավտոմեքենայի վարորդը ստիպված է լինում վերադասավորվել ձախ գոտի և դրա համար նախ և առաջ պետք է բաց թողնի կարմիր ավտոմեքենային։ Այստեղից հետևություն ենք անում, որ ուղիղ երթևեկելու համար ճիշտ կլինի զբաղեցնել ճանապարհի ձախ գոտին։ Սակայն լինում են դեպքեր, երբ Խաչմերուկում ճանապարհի ձախ գոտիում կանգնած է ավտոմեքենա ձախ շրջադարձի լուսային թարթիչը միացրած վիճակում։ Այդ դեպքում նույնպես զբաղեցնում ենք աջ եզրային գոտի և լուսացույցի կանաչ լույսը միանալուց հետո առաջինը անցնում ենք Խաչմերուկը։ Եթե մենք երթևեկում ենք ինտենսիվ երթևեկությամբ ճանապարհով և վերադասավորումը դժվարեցված է, կարելի է մնալ ձախ գոտում։ Մենք կունենանք ժամանակի կորուստ, սակայն զերծ կմնանք վտանգավոր աջ գոտի վերադասավորվելուց։ Այս իրավիճակում կապույտ ավտոմեքենայի վարորդը զբաղեցրել է 2 գոտի, սակայն ճանապարհային երթևեկության կանոնների խախտում թույլ չի տվել և երթևեկում է ուղիղ։
Այժմ դիտարկենք մի իրավիճակ, երբ մոտենում եք խաչմերուկին և վերադասավորվելու ցանկություն չկա։ Երթևեկում ենք ձախ եզրային գոտիով և լուսացույցի կանաչ ազդանշանի միանալու պես առջևի ավտոմեքենայի վարորդը միացնում է ձախ շրջադարձի ցուցիչը։ Այդ իսկ պատճառով անում ենք հետևություն, որ գտնվելով կարմիր ավտոմեքենայի ղեկին, ի սկզբանե պետք է միացնել ձախ շրջադարձի լուսային թարթիչը։ Այսօրվա հաղորդումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն։